Բարև ձեզ, ես Արմեն Քթարյանն եմ, սովորում եմ Լոզորատի միջնակարգ դպրոցի 7-րդ դասարանում։ Ներկայացնում եմ նախագծային աշխատանքը թվային գրագիտության և համակարգչային գիտության առարկայից։ Աշխատանքիս թեման է անվտանգ համացանցը, որը հատկապես կարևոր է ներկայիս թվային համակարգում։ Հիմա կներկայացնեմ անվտանգ համացանցի 10 ոստիկաններից 6-րդը, որոնք կօգնեն քեզ պաշտպանել ոչ միայն քո համակարգիչը, այլ նաև քեզ ու քո տվյալները։ Զգուշացիր քո ուժերն ու զգացմունքները բաց հրապարակելուց։ Այնինչ հեշտությամբ կարող ես թույլ տալ անձնական նամակներ ընկերների հետ, դեպքերի մեծ մասում նախատեսված չէ անծանոթների համար։ Մինչ որևէ անձնական իրադարձության մասին համացանցում վարվելը, մտածիր, թե կուզեիր, որ դա իմանան անծանոթ մարդիկ, չէ՞ որ դու չգիտես, թե ինչպես քո անկեղծությունը կընդունվի և կօգտագործվի։ Եթե սոցցանցում վարում ես անձնական օրագիր կամ բլոգում տեղադրում ես շատ անձնական բանաստեղծություն, փորձիր կիրառել սահմանափակ հասանելիություն ուրիշների համար։ Ուրիշների ռեակցիան քո անկեղծ բացահայտումներին կարող են լինել շատ տարբեր։ Նաև կարող ես անանուն անձանց կողմից լինել